Crystalline, համով ջուր, պատմական աղբյուրից։ Քանի օր եք քայլելու, հաշվարկարվել է։ Գրեթե 150 կիլոմետր ենք քայլելու այստեղից, ինչպես արդեն արդարացիորեն նշեցիք, շատ խորհրդանշական վայրում ենք եւ մեկնարկը շատ խորհրդանշական է։ Ինձ համար սա բացառիկ խորհուրդ ունի։ Այստեղից մենք դեպի հավերժական Հայաստան տանող մեր երթն ենք սկսում։ Ես բազմիցս կրկնել եմ Բանաձևի հաղթանակի եւ կարքախոսը եւ հիմա առիթից օգտվելով եւս մեկ անգամ պիտի կրկնեմ. Չկա Հայաստան առանց Արցախ, չկա Արցախ առանց Հայաստան, ինչպես չկա Տավուշ առանց Հայաստան եւ չկա Հայաստան առանց Տավուշ։ Մեր հայրենիքի բոլոր հատվածները, բոլոր մասերը մեզ համար սրբազան են։ Դրանք պաշտպանելու համար յուրաքանչյուր հայ մարդ պետք է պատրաստ լինի ամենանվիրական զոհողությանը։ Մենք բոլորս պետք է մեր բաժին պատասխանատվությունը ստանձնենք։ Այսօր ես եւ իմ գաղափարական ընկերները մեր բաժին պատասխանատվությունն ենք ստանձնում դեպի հավերժական Հայաստան տանող ճանապարհին, հանուն հավերժական Հայաստան ունենալու գաղափարի։ Գրեթե 7 օր քայլելու ենք եւ ուզում եմ, որ իրոք հայ մարդը, արժանապատիվ հայ մարդը, իմ սիրելի հայրենակիցները իրապես գիտակցեն պահի վճռականությունը եւ իրենց ընդվզումն ու դիմադրությունը հայտնեն, որովհետեւ մենք օր առաջ պետք է ազատվենք այս թուրքահպատակ կոլաբորացիոնիստների վարչախմբից եւ այս ճանապարհին մեր սրբազան քայլերթը եւ մեր սրբազան ճանապարհը պետք է միասնաբար անցնենք։ Ձեզ են միացել քաղաքացիներ, որոնք անծանոթ են, իջևացիներ են, բայց անծանոթ քաղաքացիներ են։ Իսկ զբանը որոշված էր կոնկրետ խմբով շարժվել եւ քաղաքացիները միացել են ձեզ, թե ինչ էր անակնկալ։ Շատերի միանալը, այո, անակնկալ էր, շատ հաճելի անակնկալ, քիչ առաջ դուք էլ ծաղիկներ ստացաք նվեր, ինձ համար էլ անսպասելի էր, բայց շատ ուրախալի է տեսնել եւ շատ դրական էներգիա արդեն ստացանք այս կարճ ժամանակահատվածում, ինչ էստեղ էինք։ Վստահ եմ, որ ճանապարհին դեռ շատ